Վարիերեկո, այսօրին Հայաստանը պատրաստվում է այս տարվա թերևս ամենակարևոր իրադարձություններից մեկին, եթե ոչ ամենակարևորին, Հայաստանի ժամանում, այս շաբաթ Հայաստանի ժամանում Ռոմի Ֆրանցիսկոս Պապը։ Նախապատրաստական աշխատանքներն արդեն ավարտվում են, Էջմիածինը, Գյումրին և Երևանը պատրաստ են ընդունել Ռոմի Պապին։ Պապի այցի նախորեին լույս է տեսել Ռոմի հայ ուխտավորը խորագրով անգլերեն աշխատությունը, գրքի հեղինակը Հայաստանի Գիտությունների ազգային ակադեմիայի գրականության ինստիտուտի տնօրեն, բանասիրական գիտությունների դոկտոր Վարդան Դևրիկյանն է։ Սա երկրի հարցը ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ Վարդան Դևրիկյանի հետ, բարի երեկո։ Բարև ձեզ։ Սկսենք գրքից, հետո խոսենք Պապի այցելության մասին, ինչ է ներկայացնում այս գիրքը։ Ես պետք է ասեմ, որ այս գիրքի համար նախ անսովոր է նրանով, որ առաջինը անգլերեն է լույս տեսել և հետո հայերեն լույս կտեսնի, որտեղ իմ անխաղ սկզբունքն է, որ նախ հայերեն լինի, հետո այլ լեզուներով, բայց ճիշտ որ ասեմ, ես հաջորդեւ այդ հարցն էի տալու, հիմա դուք նախապես սկսեցիք, որ ձեզ համար է տարօրինակ։ Ուրեմն սա գիտաճանաչողական բնույթ ունի այս գիրքը, և սա ուրեմն մենք ծրագրել ենք, նախատեսել ենք և այդպես էլ գրել ենք Ռոմի Պապի հետ եկող, կարելի ասել շքախմբի ուխտավորների, լրագրողների համար, որպես գիտաճանաչողական բնույթի նյութ հայ-ռոմեական հարաբերությունների մասին։ Այսինքն սա ոչ թե գիտական ուսումնասիրություն է, ոչ թե այստեղ պիտի գիտական նյութ, գիտական նորույթ որոնենք, այլ եղած առկա ողջ սկզբնաղբյուրային, կարելի ասել ծովածավալ նյութը որոշակի սիստեմավորման մեջ և համապատասխան շարադրանքով, որպես օտար ընթերցողի համար, ես աշխատել եմ ներկայացնել։ Դրա համար ասենք, ենթադրենք, եթե գրում եմ Մովսես Խորենացու Ռոմ այցելության մասին, նախ բացատրում եմ, ով է Մովսես Խորենացին։ Հայ ընթերցողի համար բնականաբար դա չէի բացատրելու, կամ ասենք որևէ աշխարհագրական վայրի մասին էլի բացատրում ես ինչ-որ ձևի նրա տեղագրությունը, որպեսզի դա օտար ընթերցողի համար հասկանալի լինի։ Այսինքն ես ինքս գրելուց մտել եմ, ինչպես ասում են, օտար ընթերցողի, օտար մշակույթի մարդու ֆորմայի մեջ, հայացքի կերպարի, և ես ինքս գրելուց բան եմ արի, արդյոք մարդը կհասկանա օտար ընթերցողը սա, թե չէ, և ըստ այդմ շարադրանքը այդպիսին է։ Հետևաբար, եթե գիրքը հայերեն լույս տեսնի, ապա նույն թեման պետք է վերաշարադրվի որպես արդեն հայ ընթերցողի համար։ Ինֆորմացիան, որ անհրաժեշտ է օտար ընթերցողին, դա դուրս կբերվի, կա այդպիսին նպատակ, որ հետագայում հայերեն լույս տեսնի, թե սա պարզապես մեկ անգամյա, պարզապես օտար երկրա ընթերցողի և Ռոմի Պապի հետ այցելողների համար նախատեսված ձեռնարկեր։ Դուք շատ լավ բնորոշիք, նույնիսկ մեկ անգամյա միգուցե իմ սրտի համար էլ ցավ լինի, բայց իրապես գործառնական իր ֆունկցիան դա ներկայացնելու հայ-ռոմեական հարաբերությունները և Հայաստանից Ռոմ կատարած ուխտավորությունները։ Եվ գիտեք ինչի էս հատկապես էս թեման ընտրեցի, ասենք եթե անդրադառնայի միջեկեղեցական կապերին, միջնադարյան, տարբեր խնդիրներ, որոնք որոշակի վիճաբանություն, դավանաբանական հարցեր են առաջ կասել, դա ճիշտ չէր լինի, դա նույնիսկ անհյուրընկալություն կլիներ, և պետք էր գտնել այնպիսի մի ունիվերսալ թեմա, որը միավորել է, այսինքն այս դեպքերում, երբ որ բյուզանդական վեճերը, ինչպես ասում են դրանք, անցյալ են դարձել, պատմություն են դարձել, և այսօր իշխողը եկեղեցիների համեղպայրության գաղափարն է, բնականաբար պետք էր ցույց տալ այդ ընդհանուրը։ Խոսով շրջանցել է կրոնական, քաղաքակրթական են երկար տարիներ ցկված հակասությունները, հակադրությունները, այս պահին պետք չէր այդ մասին։ Հա, եւ ընդհանրապես է հետագայում, չէ՞, Վատիկանի երկրորդ ժողովից սկսած բնականոն հարաբերություններ են եղել հայոց հայրապետները, Վազգեն Վեհապարից սկսած այցելել են Ռոմ, այնուհետև խորհրդային միության, կարելի ասել փլուզումից հետո, մինչև այդ դա անհնար էր գործնականում, եւ թե Ռոմի նախորդ Պապը Հովանես Պողոս երկրորդը եկավ Հայաստան, եւ թե այժմ Ֆրանցիսկոս Պապը։ Դեք Պաստորին, Ռոմի Հովանես Պողոս Պապը այցելեց, դրանով կարծես հաստատեց Հայաստանը որպես առաջին քրիստոնյա երկիր, և այս Պապի այցելությունը եւս մեկ անգամ վերահաստատում է, մոտավորապես այսպես կարող է։ Այո, վերահաստատումն է, եւ դա էլ կարծում եմ կարևոր մշակութային, հասարակական, քաղաքական առումով, եւ գիտեք, ես իմ գրքում նաեւ ինչ գաղափար եմ ուրեմն ընդգծել, հայ-ռոմեական դաշնադրության գաղափարը, որ միջնադարյան արտահայտվում է նաեւ հայ միջնադարյան լեգենդ, այսպիսի հասկացություն կա, դա ինչի վրա էր հիմնված, ըստ ուրեմն լատինական աղբյուրների էլ տրթադ առաջինը դարում 63-ից 65 թվականներին գնացել է Ռոմ և այնտեղ հանդիպել է Ներոնի հետ, որի ժամանակ որոշակի հաղթահանդեսներ են տեղի ունեցել, մյուս խրախճանքներ, և ասվել է, որ Հայաստանը Ռոմի դաշնակից, այնուհետև պատմության զարմանալի ուրեմն շրջափոխությամբ 4-րդ դարում ուրեմն Տրթադ մեծը, Տրթադ 3-րդը Գրիգոր Լուսավորչի հետ գնացել են Ռոմ, և այնտեղ արդեն ուրեմն հանդիպել են Կոստանդիանոս մեծի և Սուրբ Սեղբեստրոս Պապի հետ, այստեղ ինչն է, որ
առաջի հանդիպումը է թերել է քրիստոնեության մեծագույն հալածիչի հետ, ապա երկրորդ հանդիպումը, երրորդ արդեն հանդիպել է քրիստոնեության մեծագույն տարածողի հետ, այսպես եւ այդ ընթացքում կնքվել է մի դաշնադրություն, որը միջնադարում անընդհատ հիշվել է, թե խաչակիրների արշավանքի ժամանակ եւ սա ուրեմն բան է, բոլոր պատմիչները, ինչպես նաեւ եվրոպական հեղինակներ հիշել են, որ մի դաշինք է հաստատված Հայաստանի եւ Հռոմի մասին։ Իհարկե, եթե մենք վերցնենք պրագմատիկ քաղաքական առումով, դա գործնականում ոչինչ չտվեց մեր ժողովրդին, անգամ որոշակի հուսախապություններ առաջ բերեց, լարվածություններ, բայց դա Եվրոպայի կողմից իր բարոյական պարտքի ընկալումն էր Հայաստանի հանդեպ, եւ Եվրոպան միշտ այդ բարոյական պարտքը ունեցել է, եւ այստեղ ես գրքում էլ շեշտել եմ, ասենք եթե նայում ենք տարբեր հայ ուխտավորներ, վանականներ, որ գնացել են Եվրոպայում, ասենք արքունիքներում, կրոնապետերի կողմից ընդունվել են, տարբեր հարցեր քննարկվել են, որտեղ գիտակցվել է այդ ուրեմն պարտքը Եվրոպայի Հայաստանի հանդեպ։ Իսկ գրքի մնացյալ մասում էլ ուղղակի նկարագրել եմ ուրեմն Հռոմ կատարված հայկական ուխտագնացությունները, եւ այստեղ շեշտել եմ այն գաղափարը, որ Հայաստանը թեև քաղաքական առումով դժբախտ վիճակում լինելով, երկրի անհաստատ, անկայուն վիճակը, սակայն մշակութային առումով մեր ժողովուրդը համընդհաց է գնացել եվրոպական քաղաքակրթությանը ու համաքրիստոնեական արժեքներին։ Գիրքը պատմագիտական հիմք ունի։ Այո, հիմնված է պատմության աղբյուրների վրա, այսինքն իմ գլխից, ինչպես ասում են, մտքի թռիչքներ չկան, ամենը տողը պատմական սկզբնաղբյուրներով հիմնավորված է եւ ավելին պատկերներով էլ հաստատվող, այսինքն ուրեմն յուրաքանչյուր հարցի վերաբերյալ համապատասխան նաեւ միջնադարյան վավերագրեր, մանրանկարներ եւ փորագրան նկարներ կան, եւ նշել եմ, որ ուրեմն հայ ուխտավորները միաժամանակ հայ մշակույթի գործիչներ են եղել, հայկական առաջի տպագրությունը էլի կապվում է Հռոմի հետ, հայ ազատագրական ակնկալիքները հատկապես 17-րդ դարում կապվել են Հռոմի հետ, եւ այս բոլորի խճճանկարը մոզաիկան ներկայացրել են, որը կարծում եմ օտար ընթերցողի համար հետաքրքիր կլինի։ Պատմագիտական հիմքի վրա, բայց առանձին նաեւ անդրադարձ կա Պետրոս Արաքյալի մասնակցի այդ պատմությանը։ Հա, դա միջնադարյան գեղեցիկ վիպական պատմություն է, ինչպես հայտնի է միջնադարյան յուրաքանչյուր եկեղեցի իր նվիրականությունը, սրբությունը խարսխում էր համաքրիստոնեական արժեքների վրա, եւ ահա միջնադարում գոնե 11-րդ դարից սկսած մեր ձեռագրերով վկայված է Պետրոս Արաքյալի ճկույթի պատմությունը, ասվում է, որ մի հայ գյուղապետ վիրավորում է գյուղի քահանային, այս քահանան ուրեմն անիծում է, բանադրանք է, բանադրանքով կապում է այս գյուղապետին, եւ ասում են այդ անեծքը, բանադրանքը կարծակվի այն ժամանակ, երբ որ դու գնաս Հռոմ, եւ գնում է Հռոմ, Հռոմի պապը գալիս է, ուրեմն երկաթյա շղթաներ է գցում այս գյուղապետի վրա ըստ ավանդության, եւ ասում է, բան, մեր աղոթքից հետո եթե կապանքները իրենք իրենց թափվեն ներքև շղթաները, այսինքն եթե նյութական կապանքը թափվի, ուրեմն հոգևոր կապանքն էլ կթափվի, եւ այդպես էլ տեղի է ունենում, որից հետո մարդը բանադրանքից ուրեմն ազատվում է եւ ըստ ավանդության դառնում է Սուրբ Պետրոսի տաճարի լուսարարը, ապա մի գիշեր որոշում է ուրեմն կծելով բանանել ճկույթը, Հռոմի Պետրոս Արաքյալի ճկույթը, ուրեմն կծում է, պահում է բերնում, որպեսզի բերի Հայաստան, ասում է որոտ է լինում, ուշաթափվում է այս մարդը, ասում է պապը հոգևոր դասի հետ գալիս է, որ իմանում են, ուզում են սպանեն, բայց ասում է Պետրոս Արաքյալի ուրեմն շիրիմից մի ձայն է հնչում, որ ասում է թողեք գնա, եւ ըստ ավանդության այդ բանը մասունքը բերում է, եւ այդ ավանդության տարբերակներից մեկում ասում է ծիծեռնավանքը նշանավոր, որ այժմ մեր ազատագրական ված էլ տարածքում կա ծիծեռնավանքը, դա այդ ծիծեռը ժողովրդական բարբարի մեջ ճկույթը նաև ծիծեռ է կոչվել, էլ ինչպես ասենք ծիծեռնակի փոչ այդ ճկութաձև, բանով եւ ահա ծիծեռնավանքը հենց կապվում է այդ Հռոմից բերված ուրեմն Պետրոս Արաքյալի այդ ճկույթի ծիծեռի հետ, սա էլ մի վիպական պատմություն է, որ մեր գրականության մեջ ավանդ մեր ձեռագրերով, կոնկրետ 11-րդ դարում գրված ձեռագրում այս պատմությունը կա, հետեւաբար նշանակում է այս պատմությունը արդեն 11-րդ դարում կենցաղավարել է, անկախ նրանից դա պատմական որեն վավերական է, թե ոչ, եւ էլի ցույց է տալիս այդ հոգեվոր մշակութային ընդհանրությունները։ Եւ մի բան էլ ասեմ, պատմությունից միգուցե գանք ներկային, ի՞նչն է զարմանալի, պատմական աղբյուրներում իրապես էլի վկայություններ կան, որ շատ հայ ուխտավորներ գնալով թե Սուրբ Պետրոսի տաճարի, թե Սուրբ Պողոս Արաքյալի տաճարի լուսարարներն են դարձել, դա բավականին բարձր պաշտոններ, եւ նշանակում է ինչքան նվիրված են եղել, ինչքան ջերմեռանդ են եղել, որ ամեն դեպքում հայ ուխտավորներին ուրեմն այդ պաշտոնը հատկացվել է, եւ դա էլի Հայաստանի հանդեպ այդ միջնադարյան միֆականացված ըմբռնումից էր գալիս, այդ ազատագրական լեգենդի պատմությունից, որ յուրօրինակ ձև են հայ ուխտավորները ընդունվել Հռոմում։ Ու մոժանդակությամբ, քանի օրինակով,
Ուրեմն այս գիրքը մենք ասեմ, որ գիտական կամուրջներ կազմակերպություն ենք ստեղծել մեր Արքմենիկ Նիկողոսյանը, մեր ինստիտուտի գիտաշխատողներից, ուրեմն իր ինքը այդ հասական կազմակերպության նախագահն է եւ շատ լավ սիմվոլիկ ձեւի ստացվեց, որ գիտական կամուրջների ուրեմն այս առաջին հրատարակությունը ասա առաջին գիրքն է, էլի ուրեմն այս առաջին հրատարակությունը եղավ այս հաստատության միջոցով, որ գիտական առումով իսկապես ներկայացնում է մեր ժողովրդի ուրեմն մշակութային այդ կամուրջները տվյալ դեպքում հռոմի հետ, եւ գիրքը ուրեմն աջակ իսկ գրքի միջոցները տրամադրել է Հայաստանի երիտասարդական հիմնադրամը, եւ դրա համար մենք շնորհակալ ենք, եւ պետք է ասեմ, որ ռեկորդային արագությամբ էլի տպվեց, երբ որ ես տեղեկացա, ես դեռ ուրեմն Արցախում էի, որ այդ լուրը իմացա, որ այդ հնարավորությունը ստեղծվել է, ուրեմն մայիսի 1-ին Արցախից եկել եմ արդեն Երևան, եւ մայիսի 2-ից 3-ից գրել եմ, եւ զուգահեռ թարգմանվել է ուրեմն անգլերեն, եւ կարելի ասել այդ ձևով եւ տպագրությունն էլ հետ է եղավ, ինչպես ասում են, մամուլ-մամուլ ծնվեց, էլի։ Շնորհավորում եմ, առաջինը, եւ շատ շատ ճիշտ աշխատանք է կատարված, հա, Հռոմի Պապի այցելությունից առաջ։ Ընդհանրապես Հռոմի քահանապետի այցը ցանկացած երկիր նշանակալի մեծ իրադարձություն է, եւ յուրաքանչյուր երկիր, որտեղ որ նահամուտք է գործում, փորձում է առավելագույնս, հա, Պապի ուղերձների ընկալումը, հա, հանրահաշակումը եւ այլն եւ այլն։ Կաթոլիկ եկեղեցու հովապետի Հայաստան այցը ինչ ուղերձներ է պարունակում, ինչ նշանակություն ունի, լինի դա քաղաքական, քաղաքակրթական, թե կաթոլիկ աշխարհին դեպի Հայաստանը, դեպի հայությունը կողմնորոշելու իմաստով։ Ես կարծում եմ, որ այս այցելությունը ունի ուրեմն երկու ուղղվածություն իր կարևորությամբ։ Մեկը ներքին, մեր երկրի ներսում, դա կարելի է անվանել հոգևոր բարոյական, որովհետև Հռոմի քահանապետի այցը, ընդհանրապես եկեղեցական առաջնորդների այցը, կարծում եմ, ավելի հոգևոր լիցքեր է հաղորդում, եւ այս առումով Հռոմի Պապի գալը, ընդհանուր համաքրիստոնեական այդ հաղորդությունը, ես կարծում եմ, լրացուցիչ բարոյական լիցքեր պետք է տա մեր ժողովրդին, հիշեցնելով ուրեմն ընդհանուր, չէ՞, ցանկացած գրա անցան մեջ լինի, մշակության կամ արվեստի գործիչ, եթե գալիս է, դա էլի մի հաղորդություն է ստեղծում արտաքին աշխարհի հետ։ Ուրեմն սա կարելի ասել անհամեմատելի հսկայական հաղորդություն է, եւ առաջ հերթին ես սա կարևորում եմ մեր ժողովրդի ներքին կյանքում։ Ճիշտ է, դրանով մենք որևէ ձևի ինչ որ ինչպես ասում են, մեր եկեղեցին կա, դա սրբություն է, մեր եկեղեցին, մենք այդ եկեղեցու մասն ենք, այդ եկեղեցուց ենք ծնվել հոգևոր առումով, բայց սա ուրեմն մեզ լրացուցիչ հոգևոր բարոյական լիցք կհաղորդի, իսկ արտաքին առումով ես կարծում եմ ուղղակի անհամեմատելի, անասելի, եթե թող ներվի ասել Քարդաշյանի գալով այդքան բան եղավ, ուրեմն Հայաստանի աննշանակվեց, պատկերացնենք ուրեմն Հռոմի քահանայապետի գալով, ասենք ուխտավորների գալով, լրատվամիջոցների եւ առանձնահատուկ որպես որ Հայաստան է եկել, ես կարծում եմ այս ուրեմն անհամեմատելի կլինեն այս արդյունքները, եւ մենք պետք է աշխատենք դրանից առավելագույնս օգտվել։ Այդ օրերին ես վստահ եմ մեր իշխանություններն էլ դա հասկանան, որպեսզի պատշաճ ներկայացումը լինի, պատշաճ լուսաբանությունները լինի, նույնիսկ ասենք այն, որ ինքը իր այցելությունները թե Երևանը, թե Էջմիածնում, այս բոլորը, ուրեմն բոլոր ավանդությունները, պատմությունները ներկայացվելով, սա կարևոր կլինի, ինչպես նաեւ միջպետական հարաբերությունների, Հայաստանի դիրքը ընդգծելու, խաղաղության ուղերձները, եւ սա մի անգամ եւս հավաստում է, ասենք, մեր երկրի դիրքի, մեր հոգեվոր առումով անցյալի հնության, եւ մենք պետք է օգտվենք բոլոր այս առիթներից։ Երևանը Էջմիածնը նշեցիք, Գյումրին մոռացա։ Այո, Գյումրին է, հա։ Պատարակը Գյումրիում է լինում։ Այո, Գյումրին էլ իր հերթին, որ շատ կարևոր է, ունեմ այնտեղ առավել եւս, չէ, որտեղ որ ժողովրդը ինչ որ ավելի նեղության մեջ է գտնվում, ավելի ծանր իրավիճակում, բնականաբար հոգևոր խոսքը, հոգևոր աճը նրա որոշումները, Պապի որոշումն է եղել, որ պատարակը Գյումրիում մատուցվի։ Ճիշտ ասած, ներքին, հա, ներքին խոհանոցն է, բայց տրամաբանորեն, քանի որ հայ կաթողիկե թեմ կա, հայ կաթողիկե եկեղեցու թեմ կա, նվիրապետական առումով, ուրեմն Շիրակում, սոցիալական վիճակը հաշվի առնելով, նրա մոտ, Պապի մոտ միշտ դեպի չկավորությունը, դեպի այդ մարդկանց հետ ինքը առավել բան ունի, չէ՞, այսպես։ Այո, այս հակվածությունը դա լատինամերիկյան երկրների հոգևորականներին բնորոշ բան է, որտեղ շեշտված են միշտ սոցիալական արդարության գաղափարները, եթե մենք նայենք այդ առումով ամենահեղափոխական կարդինալները լատինական
Ամերիկայի կարդինալներն են եւ ուրախալի որ Պապը, ինչպես ժողովուրդը այսպես խոսք ունի, չէ՞, ցանկացած մարդ աշխարհական հոգեվարական ասում է, որ ինչ որ մի աթոռի է հասնում, պաշտոնի է հասնում, մռանում է եւ լավ է, որ Պապը այդ գաղափարները պահել է եւ ինչն է էլի նաեւ կարեւոր, որ ուրեմն նույնիսկ այս այդ եւ ընդհանրապես Ռոմի Պապի պահվածքը ես կարծում եմ ոչ միայն մեր ժողովրդի համար կարևորություն ունի, այլ համամարտկային առումով ինչ կարևորություն ունի։ Պապը ճանաչելով, ուրեմն հրճակելով այդ խոսքերը, որ ասեց հայոց ցեղասպանության մասին, նա ցույց տվեց, որ քաղաքական պրագմատիկ հաշվարկներից վերև աշխարհում պետք է լինեն բարոյական մնայուն հասկացություններ, որովհետև եթե քաղաքական պրագմատիկ հաշվարկներով առաջնորդվեր, նա ինչին էր պետք հայկական ցեղասպանության մասին խոսել։ Կաթոլիկ եկեղեցին հսկայական դիրույթներ ունի, մեծ թվով եկեղեցիներ ունի նախկին Մանյան Կայսրության եւ Աժեմյան Թուրքիայի տարածքում, այսինքն եթե նստեր մաթեմատիկական հաշվարկ կատարեր, միգուցե ընդհանրապես չխոսեր այդ մասին, բայց այսինքն դրանով Պապի մեծագույն դասը ուղերձը աշխարհին այն եղավ, որ առանձին դեպքերում մենք պետք է բարձրանանք մեր օգուտից շահից, երբ որ կան բարոյական հասկացություններ, որովհետեւ այդ բարոյական հասկացությունները ամեն դեպքում նպաստում են, որպեսզի աշխարհը բարոյական մնա, ավելի չավերվի, ավելի նախքին ողբերգությունները չկրկնվեն։ Այդ առումով առաջի կարևոր քայլը Ռոմի Պապը կատարեց ցեղասպանության 100-րդ տարելիցի ժամանակ, ապրիլի 12-ին Սուրբ Պետրոսում մատուցած պատարակով, ցեղասպանություն եզրն օգտագործելով եւ նաեւ Սուրբ Գրիգոր Նարեկացուն տիեզերական եկեղեցու վարդապետ հրճակելով, ըստ որ ես հիմա որ սպասում են նաեւ դրա արձագանքներն է, որ այսպես սպասում են։ Այո, իհարկե, դա աշխարհի է եւ ես կարծում եմ Պապը ամեն դեպքում իր խոսքերը կվերահաստատի եւ դա ուրեմն երկուսն էլ նշանակալից էր, թե Գրիգոր Նարեկացու հետ կապված, որ էլի մեր մշակույթի գնահատումներից էր, հայ մտքի դրսևորումներից, եւ թե այդ բարոյական քայլը, հետեւաբար Պապը ինչ որտեղ նաեւ մաքրեց աշխարհի բարոյական մթնոլորտը։ Մի անգամ էլ երևի շեք, որ երկար ժամանակ կաթոլիկ եկեղեցին չէր ընդունում, որ Հայաստանը առաջինը քրիստոնեություն ընդունած երկիրն է եւ հիմա այցով, նաև այցի կարգախոսով, կարծեմ թե այդպես է, չէ՞, այց առաջին քրիստոնյա երկիր։ Սրանով Պապը նաև հաստատում եւ վերահաստատում է իրողությունը։ Այո, դա իր հերթին, այստեղ եկեղեցագիտական հարցերի մեջ չմտնենք, գիտեք, ամեն դեպքում ոչ թե Ռոմը ըստ էության չի մերժի, հիմնական վեճը գնացել է թվականի շուրջը։ Իրենք էլի ընդունել են Հայաստանը, այսինքն առաջին քրիստոնյա երկիր բնորոշումը, թե պետականորեն առաջինը ընդունած քրիստոնյա երկիր եւ երկրորդ որ թվականին։ Մենք ասում ենք Հայաստանը 301 թվականին պետականորեն ընդունեց քրիստոնեությունը։ Հռոմեական եկեղեցի եւ ընդհանրապես արևմտյան պատմաբանները ասում էին, որ եթե մինչեւ 312 թվականը Հռոմում եղել են քրիստոնյաների հանդեպ հալածանքներ, մինչեւ Կոստանդիանոսի Միլանի Էդիկտը, Միլանի նշանավոր հրովարտակը, ապա Հայաստանը գտնվելով կայսրության ազդեցության շրջակցում, ինչպես կարող էր 301 թվին քրիստոնեություն ընդունել, եւ այն ժամանակ ասվում էր որպես պետականորեն քրիստոնեություն ընդունած առաջին երկիր, բայց 315 թվականից այս նոր քաղաքախոսը այդ առումով էլ էական առաջընթաց ունի, որտեղ ասում է Հայաստանը առաջին քրիստոնյա երկիրն ունի, չի ասում պետականորեն ընդունած, որով ընդգծում է, որ քրիստոնեությունը այնպես արդեն արմատավորվել էր քրիստոնեության առաջին համանքները առաքելական քարոզությամբ, որ համարում է առաջին, ուրեմն, քրիստոնյա երկիրը արդեն ժամանակից դուրս։ Երևի ասում ենք նշանակությունը, որ եւ աղոթքը, այսինքն կոչը հորդորը հավատացյալներին, որ աղոթեք ինձ համար, ես գնում եմ առաջին քրիստոնյա երկիր, եւ Հայաստանի մասով, որ ասում է առաջին քրիստոնյա երկիր, ինձ համար աղոթեք, եւ ասում է սա այդ չի, սա ուխտագնացություն է։ Այո, սա ուրեմն բան է անում, դրանով ի՞նչն է շեշտում։ Սովորաբար Ռոմի Պապը, ասենք, որևէ երկիր գնում է, նաև որ համարվելով ռոմեական եկեղեցուն կալմապ տեսերական քահանայապետ, նա առաջերթին գնում է իր հոտին այցելության, այսինքն տվյալ երկրում գոյություն ունեցող կաթոլիկ համայնքին։ Այս հայտարարության մեջ այդ շեշտադրումը չկա, ինչպես դուք ասեցիք, նա գնում է որպես քրիստոնեական մի սրբավայր, որպես ուխտագնացության, ինչպես ասենք կգնա արևելյան քրիստոնեության հին սրբավայրերը, Անտիոք, տեղեր կամ ասենք Սուրբ երկիր, ահա այս առումով էլ սա նկատելի առաջընթաց է, որ ինքը առաջին հերթին որպես ուրեմն հոգևորական եւ որպես սրբավայր է գնում, եւ այնուհետեւ բնականաբար Գյումրիում արդեն հայ կաթողիկե համայնքի հետ ուրեմն հանդիպումները։ Հետեւաբար եթե մենք ուրեմն մեր հետագա մշակութային քաղաքականության մեջ ուրեմն կարողանանք բացել յուրաքանչյուր այս դրույթը եւ այն ներկայացնենք կաթոլիկ աշխարհի բազմա հարյուրավոր միլիոնավոր մի քանի 100 միլիոնի հասնող հավատացյալ
անցյալների միջոցով արդյունքները հսկայական կլինեն, վերջը նշվեց, չէ՞, ասենք անցյալ տարի ապրիլի 12-ին, երբ որ պապը օգտագործեց ցեղասպանություն բառը, դրանից հետո մի շարք երկրների, այսինքն այդ ճանաչումը ոչ միայն Հայաստանի իշխանությունների, ասենք հետևողական աշխատանքի շնորհիվ էր, այլ դա մեծապես նպաստեց, ուրեմն պապի խոսքը, անգամ Գերմանիան, չէ՞, որ կիսովչակ բողոքական երկիր է եւ մյուս կիսով ուրեմն կաթոլիկ երկիր, շատերը ասացին, որ այդ ազդեցությունը կար եւ դրանով ուրեմն պապը ցույց տվեց նաեւ ուրեմն քրիստոնեական արժեքների խոսքի ազդեցությունը ուժը եւ մենք կարծում ենք սրանից պետք է ճիշտ օգտվենք եւ յուրաքանչյուր այդ դրույթը, այդ դրույթի շրջանակներում ուրեմն արտաքին քարոշցության մեջ մենք ներկայացնենք, որտեւ գիտեք մեր աչքերը, մեր արժե մի հատ պատ կա հայ մշակույթի մեջ, մենք հպարտորեն տարբեր ասում ենք մենք այսպիսի մեծություններ ունենք, բայց նայում ենք աշխարհի հանրագիտանում մարդկանց ամենը չկա, նույնիսկ Երուսաղեմի մեր ասենք հնությունները, պատմական Երուսաղեմի մասը ասում ենք այսպես այսպես, բայց ասենք գրքերը կարդում ես, մեջը չկա մեր գիտնականների տարբեր աշխարհում, այսինքն մեր առաջ ոնց որ մի հատ մոռացության, անտարբերության եւ չհիշելու պատ է, եւ այդ պատը քանդել է շատ դժվար է։ Պապը փաստորեն իր գալով, իր Գրիգոր Նարեկացիով սկսած միսով, ասենք տալիս փշրել է այդ պատը եւ մնում է այդ պատից ներս մտնել։ Այսինքն մենք եթե պիտի երկու քայլ կատարենք, մի հատ պատ փշրենք, հետո այդ պատից ներս մտնենք, հիմա պապը բազմաթիվ պապեր, պապը բազմաթիվ պատեր փշրել է եւ մնում է այդ ներս մտնել։ Իսկ եթե ներս չմտանք, էլ այդ պատերը իրենք իրենց կշարվեն ինչպես կախարդական հեքիաթներում։ Հիմա Թուրքիայի հետ կապված, Ադրբեջանի հետ կապված, ընդհանրապես տարածաշրջանի խաղաղության հանդուրժողականության հետ կապված ուղերձներ կլինեն որոշակի։ Իհարկե, դա անհնար է չլինի, էլի։ Դա նույնիսկ հակասի էլ կրոնապետի այցելությանը եւ սկզբնական հայտարարություններում կար, որ խաղության պատգամ է բերում եւ իրապես դա ազդու խոսք է, երբ որ ասենք նման կրոնապետը, որ ասենք տարբեր ժողովրդների կողմից ընդունվող որպես ուրեմն անձնավորություն, հոգեվորական, բնականաբար իր հոգի իր ներազդեցությունը կունենա։ Դե հայոց ցեղասպանության խնդրին անդրադարձել է, ես իբրև չեմ կասկածում, որ նորից անդրադարձ կամ ինչ-որ ուղերձ կոչ կլինի, այսպես թե այնպես պիտի շոշափի նաև Ղարաբաղյան խնդիրը, հա, որտեղ կարծում եմ կաթոլիկ համայնքի աջակցությունը մեծ նշանակություն ունի մեզ համար։ Հա, իհարկե, դե ամեն դեպքում ես չեմ կարծում աշխարհում ընդունված, ես քաղաքագետ չեմ եւ չեմ էլ կարող ասենք գուշակել կամ ենթադրել քաղաքական վերլուծություն անել, թե ինչ կասի, բայց տրամաբանենք այլ ենթադրել, որ որոշակի ընդունված հավասարակշռության մեջ ուրեմն կոչեր կլինեն խաղությունը պաշտպանելու եւ ասենք դրանից ավելի եթե լինի, իհարկե լավ կլինի, բայց դա էլ ես կարևոր բան է, վերջ-վերջո մեր երկիրը ապրիլյան պատերազմը ցույց տվեց, որ մենք ամեն դեպքում պատերազմից չենք վախում, բայց մեր համար ցանկալի է խաղության վիճակը, հետեւաբար յուրաքանչյուր խաղության դեպի զսպիչ գործոնը դա ցանկալի է երկու ժողովուրդներին էլ, երկու երկրներին էլ։ Խաղության համար էր, որ ես ճիշտ եմ տեղեկացված քարոյա պատերազմի սկզբից եւ այդ դուք Արցախում էիք։ Գիտեք, ես ինչպես ասում են այդ բազմահազարներից մեկը, տվյալ դեպքում երկրապահ կամավորականների միության, ուրեմն ամսի 2-ից մենք, երբ որ այդ լուրը տարածվեց, բնականաբար հավաքվեցինք եւ ամսի 3-ից ուրեմն գնացել ենք եւ որպես մեկը բազմահազար երկրապահ կամավորականներից եղել եմ Արցախում, այնուհետեւ ինչ ասեմ, զորացրվել, ասեմ թե վերադառնալ, որ մեծապես էս գրքի հետ էլ էր կապված, որովհետեւ ինձ զանգեցին Երևանից, ասին ես էլ իրավիճակը ներկայացրի, մայիսի 1-ից յետ եմ վերադառնալ դարձել եւ եթե մենք այսօր հետադարձ հայացք մի նետենք, ուրեմն ապրիլի 2-ից մինչեւ մայիսի 1-ը ընտեր է, մայիսի 1-ը, այո, մայիսի 1-ին հենց հետ եմ եկել, որպեսզի այս գրքով զբաղվեմ, որ ասված որ սա կարևորագույն գործ է եւ արդեն այնտեղ նախանշվում էր որոշակի լարվածության թուլացումը, հետ եմ եկել եւ եթե մենք հետադարձ ուրեմն հայացք նետենք, մենք ասենք, ասում ենք, թե 88 թիվն է մեր ժողովրդի աստեղնային պահը եւ թվում է, թե աստեղնային պահը Սիրուսի հրաժեշտը, որ կա, չէ՞, Թումանյան նշանավոր, որ գալիս հանդիպում է մի քանի միակը կամ 100-ամյակը, մեկ թվում է, թե ժողովրդի ուրեմն կյանքում աստեղնային պահ, ասենք, մի անգամ կարող է լինել, ինչպես դա Արցախյան շարժման սկզբում էր եւ ասում ենք, որ 88 թվին, որ այսպիսի բան չի կարող լինել։ Ամեն դեպքում ուրեմն ապրիլյան պատերազմի, քարոռիա պատերազմի այդ օրերը ցույց տվեցին, որ իրապես երբ որ վտանգվում է մեր երկիրը, մեր հայրենիքը, ուրեմն մեր ժողովուրդը ապրում է իր իսկապես առանց բարձ շրայլելու աստեղնային պահը, չէ՞, որովհետեւ եթե ինչ որ զորակոչներ ներ, չգիտեմ, երամսյա հավաքներ ներ, այս ներ, այնքան նպատակային ձևով չէին կարող մարդ հավաքել, ինչքան որ այս կամավորական բացառիկ շարժումը եղավ, որտեղ բաներ, պարզվեց շատ ավելի, ասենք, դժվար է մարդուն զորով հավաքել, բերելը, ուղարկելը, քան
եկած մարդուն մերժել, ասելով որ գիտես թե ասենք տեղը չկա, կամ դու որոշակի առողջության խնդիր ունես, վիրավորվածության խնդիր ունես, մի ուրեմն հարցը սա է, հետո երկրորդը այդ միասնականության հարցը, չէ՞, մենք խորհրդանում ենք տեսանք զարմանալի միասնականություն եւ կարելի ասել մեր ժողովուրդը թելադրեց այդ միասնականությունը եւ այնուհետեւ մի քանի ասենք մենք զարմանալու են թերագնահատելով մեզ ասում ենք, չէ՞, որ սոցիալական վիճակից ելնելով, մյուս խնդիրներից, որ ժողովուրդը հին կռվաստ վիրավորված են, չգիտեմ, էլ ռազմակճակատ չեն գնա, բայց պարզվեց այդպիսի խնդիր չկա, կամ ասում էին, թե դիրքերում տա բան են անում, մեր զինծառայողները ասում են, որ ասենք, եթե մի հատ լուրջ հարձակում լինի, կարող են զենքերը գցեն, փախնեն, պարզվեց դա էլ չկա, այսինքն ամեն ինչ հակադարձ առումով ու ավելիով եղավ, եւ ասենք այսօր, որ չեն կարողանում հասկանանք, զարմանում ենք, թե մեր ժողովրդի այդ համախմբվածությունը, թե դեպի մահվան աչքերին նայելով առաջ գնալը, եւ թե հատկապես մեր ժամկետային զինծառայողների ուրեմն այդ դիրքերում կանգնելու, ես դա չեմ կարողանում հասկանալ, ես ասեմ, երբ որ արդեն մոտեցանք առաջնագծին, ասենք ծրվելով ճակատի տարբեր ուղություններով, մեջ էլի առաջնագծում եք եղել, հա, բա հա, բան ուրեմն դե մարտես էլի, ոնց են ասում, փայտը կոչ խնա էլի, որ վախ չունի, ինչ որ լավացություն չունի, եւ վախը անցել է մեր 18-19 տարեկան ժամկետային զինծառայողները, արդեն առաջի բանին մոտենալով տենց ուրեմն դիրքային գծերի, նրանց այդ ինքնավստահությունը, կանգնածությունը էլի, որով ինքս ես ինձ ամոթանք եմ տվել, էլի ասել եմ մի հատ նայես 18 տարեկաններին, էլի ասենք մարդամ գնում ամեն ինչ որ մի ներքին վախ ունի, չէ՞, որ ասես, հա, չկա ու ասում եմ, դա շատ զարմանալի հոգեբանական երևույթ էր ու նաև ինչ մեծ պարտքի բան զգացինք, չէ՞, իրապես որ նայենք, ասենք մեր 18-19 տարեկանի հետ ինչ աշխատանք ենք տալի, լինի հերոստատեսությամբ, լինի ասենք դպրոցում ընդհանուր կրթությունից դուրս այդ հայնասիրական կամ պատմության անցյալի դասերակցության, պարզվեց առանց այդ բաների էլ մեծապես ուրեմն մեր զինծառայողները ժամկետային ուրեմն այդ նվիրվածությունը ունեն, եւ փաստորեն մենք ամեն դեպքում որքան էլ դառը լինի, պետք է խոստովանենք, որ 94 թվի զինադադարից մինչև ուրեմն այս ապրիլ ընկած շրջանը նպաստավոր չենք օգտագործել, թե արտաքին առումով տարբերությունը գնալով մեծացել է, եւ թե ասենք մյուս ներքին մեր խնդիրներում, եւ այսօր մենք պետք է այդ հարցը լուծենք, էլի, որովհետեւ չէ, այդ կոնցեպտուալ անգամ քննարկումը կա, դե միանշանակ խաղաղությունը դա բարիք է, բայց այն հարցը կա, որ արդյոք այսօր ապրիլ է սկսեց էլի ժամացույցը աշխատել, չէ՞, կարելի ասել քառորդյա պատերազմից հետո, հիմա այս ընթացքում մինչև հիմա ակնհայտ է եղել, որ Ադրբեջան հսկայական առաջ է գնացել եւ ժամանակը վնաս մեզ է աշխատել, հիմա այս ընթացքում արդյոք այդ տարբերությունը կրճատվում է, թե ավելի է մեծանում, որովհետեւ եթե ավելի ամեծանում, Աստված մի արած է, եթե հաջորդ ուրեմն այսպիսի հարցակումը լինի, մենք ինչքան զոհենք տալու, ինչպես է լինելու, մեր ժողովրդի նվիրվածության վրա չի կարելի կասկածել, նաև չի կարելի կասկածել ուրեմն առաջնագծում կանգնած տղաների, բայց այսօր ահռելի ծանր արյուն կա, որ մեր վրա ծանրացած է այդ տղաների, դա մի հատ բարյական դաս է, բարյական ապտակ է, որ մենք բոլորս մեր տեղերում առավելագույն նվիրվածությամբ աշխատենք եւ աշխատենք ազնիվ ու մաքուր, դրա համար գոնե իշխանություններն էլ ասում են, որ ջրբաժանը գծված, ես չեմ կարող ասել իմ աշխատանքի ոլորտը այնպեսին է, որ ես դեռ չեմ կարող տեսնել գործնականում այդ ջրբաժանը գործված է թե չէ, բայց ամեն դեպքում եթե ջրբաժանը գծված չլինի եւ այդ տարբերությունը այն ինչ որ կա Ադրբեջանի հետ, հա, խորանա, դա ուղղակի մի դավաճանություն կլինի, որի համար ես չգիտեմ թե ով է պատասխան տալու։ Շնորհակալ եմ զրույցին։ Հա, շնորհակալ, ես էլ եմ շնորհակալ։ Այսքանը սա երկրի հարցի ծրագիրներից այսօր զրուցում էի Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի գրականության ինստիտուտի տնօրեն, բանասիրական գիտությունների դոկտոր Վարդան Դևրիկյանի հետ։ Լավ մնացեք։